Suntvacani martie mekiți augustos iară sunt mecnicați ramana ca atvațum, nor serund marta siriacan hasaraca ca în cazmacher puțiune, haistani în rapetuțian sporti evierita sartuțian harțerina haaruțian, ev counterpart international cazmacher puțian haistani în graseniaki. Finanța vorbim, biracan ați nume evierita sartacan himna hantinerov zbalvo cazmacher puțiunerii, ev voci formal hamperi, carohuțiunerii hazorațman, inci pe snat hamain ca evierita sartnerii șaheri paștoamțian ziragrele. Tima Arten, Teriage, Mardi Megit, Ice Corzentaci, Masin, Kitemvoj, Sterzvelue, Ice Nahate Sfume, Inchvoj, Handrain Horus Sterzel, Eidas Artagan, Himna Hantinir Zbavoh, Pedagan, Evoș Pedagan, Kazma Kerbutun Nerimichev, Ev Tranovisk, Porcel, formal Evoș Formal Hamperin, Hasaragan Kazma Kerbutun Nerim, Activ Eidas Artnerin, Nerkraven, Timi Ain Procesi Mech, Vorder Voșka, Eidas Artneri, Hozo Himna Hantine, Ev Eidas Artnerin, Inkner, ներգրավեն իրենց հիմնախնդիրները թիմում կամ ոչ ֆորմալ ձևով քննարկումներին մասնակցեն։ Ներոնշյալ ծրագրի շնորհիվ նախատեսվում է ստեղծել Գյումրու Արալիկի և Արտիկի քաղաքապետարներինքից երիտասարդական հիմնախնդիրներով հետաքրքրված հասարակական խորհուրդ, որում ներգրավված կլինեն ինչպես այս ծրագրի մասնակիցները, այնպես էլ Շիրակի մարզի ֆորմալ և ոչ ֆորմալ լիդերները։ Հիմա ներգրավությամբ ծրագրի շարունակվում է Արտիկում և նաև կլինի Արալիկ քաղաքներում։ Ծրագրի շրջանակներում հարգելի գործընկերներ, 5-օրյա սեմինար դասընթաց է կազմակերպել Գյումրի քաղաքում, երիտասարդները մասնագից ծանոթացել են իրենց հիմնախնդիրներին, կատարվել է սոցիոլոգիական հարցում, որը կներկայացվի ծրագրի վերջին ամսում, դա կլինի հուլիս ամսվա վերջ կամ օգոստոս ամիսը, որտեղ կներկայացվի Գյումրու Արտիկ Մարալիկ քաղաքների երիտասարդների հիմնախնդիրները սոցիոլոգիկ կողմից և նաև կներկայացվի, թե ինչպես են երիտասարդները տեսնում իրենց հիմնախնդիրների լուծումը։ Ըստ ծրագրի պատասխանատուի սկզբանե նախատեսվում էր, որ քննարկմանը պետք է մասնակցեին նաև Գյումրու ավականու անդամները, վերջիններս սակայն չէին ներկայացել։ Բոլոր ավականները ծանոթացվել են, դրանից բացի գրությունից բացի մենք նախապես զանգել խոսել ենք բոլոր ավագանիների հետ և նորից ծանոթացել ենք, որ հունիսի 10-ին ժամը 12-ին ժորնալիստների ասպարեզագուբում կայանալու է մեր հանդիպումը երիտասարդների, երիտասարդական հիմնախնդիրներով զբաղվող կազմակերպությունների հետ և քննարկվելու է ռազմավարությունը։ Ես ցանկանում եմ, որ սա լինի թափանցիկ, այսինքն սա լինի մեր սկիզբը, խոսենք ամեն ինչի մասին բաց և թափանցիկ, որպեսզի նաև թիմը իմանա, որ երբ որ իրենք չեն աշխատում կամ պատրաստակամություն չեն հայտնում ավագանիները աշխատելու, մենք երիտասարդներս պատրաստ ենք այդ ամենի մասին բարձր խոսենք, քանի որ մենք ընտրել ենք իրենց ինչի համար, որ նրանք աշխատեն մեզ համար։ Երիտասարդությունը ինքը մեր ակտիվ զանգվածն է, երիտասարդությունը ինքը մեր երկրի, մեր քաղաքի տերն է, և ինքն էլ պիտի շահագրգիր լինի իր ծրագրին ուղղված ծրագրերը իրագործելու։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է փոխմբռնման հուշագիր կնքել Գյումրու երիտասարդների հիմնախնդիրներով հետաքրքրված պետական և ոչ պետական քաղաքացիական հասարակության կառույցների և Գյումրու քաղաքապետարանի համապատասխան բաժնի միջև։ Չգիտեմ ինչի է պետք իրանց հետ հուշագիր կազմել, ինձ թվալ ավելի հետաքրքիր կլիներ, եթե մենք երիտասարդներով, երիտասարդական կառույցներով, ոչ ֆորմալ խմբով ունենայինք մեր չգնեմ հրճագագիրը կամ ինչ-որ մի բանը, հայտարարությունը, ու արդեն թիմին փորձենք պարտադրել և նաև համագործակցության բերել, որովհետև ասենք և օրենս տրագան դաշտով և քաղաքականության տեսանկյունով լոգիկայով քիչում հուշագիրը չմբռնացի։ Միաձնոց ավելի խոր կարտամ, բայց ասենք ինչ-որ բան համատեղ ստորագրելու անհրաժեշտությունը չեմ տեսնի, և օրենսդրական տեսանկյունով, և քաղաքականության տեսանկյունով։ Հաջորդ հանդիպումը նախատեսվում է անցկացնել ազգային ժողովի պատգամավորների հետ։ Հասմիկ Կարապետյան, Հեղինե Մանուկյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։